Ողջույն սիրելի ընկերներ, սիրելի հետևորդներ, ինչպե՞ս եք։ Հուսով եմ լավ եք։ Սկսում ենք նկարահանել օրվա վլոգը, քանի որ իմ հետևորդներից մի քանիսը գրել էին, ցանկացել էին, որ ես նկարահանեմ իմ առօրյան, թե ինչպես է անցնում իմ օրերը, ասեմ, որ քանի որ աշուն է, հիմա մի փոքր ծանրաբեռնված եմ, իմ օրերը մի փոքր այսպես խառն է անցնում, գիտեք, աշուն է, տարբեր տեսակի աշխատանքներ կան, հատկապես երբ ապրում ես դու գյուղում, աշխատանքները շատ են, իրենց հետաքրքրել է, թե ես ինչպես եմ դասավորում օրը, ինչպես եմ հասցնում, կնկարահանեմ սիրով մի քանի օր և ձեզ համար գեղեցիկ վլոգ կպատրաստեմ, հուսով եմ ձեզ դուր կգա։ Վաղը որոշել ենք խաղ հավաքել, հենց վաղվանից էլ կշարունակեմ, կնկարահանեմ և կներկայացնեմ ձեզ։ Դե ինչ, գնացինք, հուսով եմ ձեզ դուր կգա մեր առօրյան։ Yaşı bölüm şartçılık sen biraz Բարի օր ժողովուրդ ջան, ողջույն, այսօր խաղ ենք խաղել, Արմենիա ենք խաղել, առաջին անգամ ենք խաղում, մեզ հաջող բերքահավաք, ձեզ էլ հաջող դիտում ժողովուրդ ջան, համեցեք խաղ ուտենք, խաղում ենք, մկրատով մեկ առ մեկ փչացած գիլաները հանում ենք, հեռացնում ենք, որպեսզի հետո կարողանանք տանենք շուկա վաճառելու, այս տարի մի քիչ շատ է փչացել, չգիտենք տարվանից է, ինչից է, մի քիչ փչացած հատիկները շատ են, ասեմ, որ երբեմն դժվար աշխատանք է, չարչարանք, ամբողջ տարին մշակում ենք, հետո էլ մեկ առ մեկ մաքրում ենք, նոր շուկա ենք տանում, երբեմն ժողովուրդը բողոքում են, ասում են, որ թանկ է, դժվար է, համաձայնեմ, քանի որ ոչ բոլորի մոտ աշխատանք կա, մենք էլ կուզենք, որ մատչելի լիներ գները, որ կարողանային բոլորն էլ օգտվել, ամեն մարդ իր աշխատանքի արդյունքը ստանար, ինչ ասեմ, ժողովուրդ ջան։ Այս տարի բայց մատչելի է խաղողը, ամենաէժանը երևի խաղողն է։ Հա դե առաջի անգամ պետք է շուկա գնաց, չգիտենք էլ ինչ արժի, հենց այսպես մեկ առ մեկ մաքրում ենք, հետո իհարկե շարելու է արկղների մեջ ու տանելու ենք շուկա, հենց այսպես, երբեմն անգամ մեկ էլ պատահում է, որ աչքդ չի տեսնում, փչացած հատիկները մնում են, այսպիսի բաներ։ Ինչպես տեսակ արդեն Տիկին Ալիսյան ասեց, որ այսօր խաղող ենք խաղել, շուկա պետք է տանենք, մաքրում ենք, Արմենիա է կոչվում, այս խաղողը կոչվում է Արմենիա։ Այս խաղողը պետք է մի փոքր զգուշությամբ մաքրենք, որպեսզի վրայի գեղեցիկ խավը չանցնի, չկորցնի իր տեսքը, բայց քանի որ այս տարի մի փոքր շատ է փչացածը, հնարավոր չէ այնպես մաքրել, որ իր գեղեցիկ երբեմն տարուց է լինում, երբեմն թունաքիմիկատները, ասենք, լավը չեն լինում, ճիշտ չեն վաճառում, ասենք, ոնց ասեմ, լավ թույն չեն վաճառում, դրա համար էլ երբեմն, ասենք, չի օգնում ու փչանում է շուտ։ Երբեմն էլ աշխատում ենք թունաքիմիկատները քիչ անենք, որպեսզի շատ թունավոր նյութերով չհագեցնենք խաղողը, աշխատում ենք քիչ, հիմնականում աշխատում ենք որքան հնարավոր է քիչ թունաքիմիկատներ օգտագործենք։ Դրա համար էլ փչանում է։ Տարին այս տարի շատ վատ է։ Անցած տարի մի հատ փչացած գիլա չկար, իսկ այս տարի հատիկները ամբողջովին շատ է փչացել։ Ինքը փչանում է, ծիտիկը ուտում է, հետո էլ մեղուն է ուտում։ Մի խոսքով
Բոլորին բաժին կա։ Ամեն մեկը խաղողից, իր հա, բաժինը տանապես։ տանում է։ Ամեն մեկն իր բաժինը տանում է, այնպես չի որ չի տանում։ Դե ի՞նչ անենք, մենք էլ գյուղում ենք ապրում, էս էլ մեր աշխատանքն է, էս էլ մեր ապրելակերպն է։ Մենք էլ հողագործությամբ ենք զբաղվում հիմնականում։ Հիմնական աշխատանքը հողագործությունն է։ Էս էլ մանր հատիկները, որ փչացած է դուրս է եկել, դրանք առանձին լցնում ենք տակառի մեջ, հետո լավ խաղող ենք խաղելու, խառնելու ենք, ստանալու ենք գինի եւ օղի։ Հա, Հայկ ջան, մի բան ստացի։ Սյունա։ Սյունա։ Ուй։ Հայկն էլ է խառնվել մեր ջրերը։ Հա։ Հա։ Ան։ Մաքրեք, Հայկ ջան, այսօր ստեղ ենք։ Հայ։ Ինչ է վիրեկոն քնել, եկա վերուշկան, հա, երուշկի, ինչ ես անում ես։ Տայսի թափեմ։ Խաղամ քաշում։ Խաղես քաշեր, Անը չեմ իմանամ խիչ քաշ։ էր, այեր, նա մի հատ այ բենարանը կբերեն, մի դասը կարդա լսենք, հա, երիկը պախավ, Խորապ։ երիկին, հենց դասի, ստեղծա, վերևնա, վերևը, Հայկ ջան, բայց դու ինձ խանգարում ես, ցավը։ վերևը բանը, սեղանի վրա դրածա, գնաբեր, էր, սպասում ենք, կարելի եմ, կարող է սա վերի կարդա, հուսանք երիկը կարդալու եմ վեր համար, ծեկար երս, հլը բեր արևը, սարի տատիկի կողքը, Դա, բեկա Ջան, բանը խաղողներ փոքրերը կտրեց է մեծերը։ փոքրերը։ հացացները, Ես իմացա այլ փոքրերի։ այեր, Այդ լսում ես ինձ, փոքրերից։ մի հատ պլանշետը դնում ես մի կողմ, գիրքը վերցում ես ընդ տատիկի կողքը, Նայում են քեզի, նայում են։ մի հատ են հայոց լեզուն, ամենահեշտն եմ ասում, Արի ստեղ։ կարդում ես, որ բոլորս լսենք, Արի ստեղ։ Սիրում եմ քեզ, հայոց լեզու, մայրիկից ընդ է, որ տեսնենք քեզ, քեզ չեն, ատե չէ, այս Այս կողմից, կողմից արի։ այն կողմից, Այս կողմից արի։ մենակ պլանշետը ձեռքից ցած չդնի, նստում ես տատիկի կողքը, դե հիմա մի հատ արտասանում ես, Սիրում եմ քեզ, հայոց լեզու, մայրիկից պես, անուշ ես դու, քեզ նաև ես է պրտանում, կարդում կրում, արտասանում։ օպրես, բայն մյուսը ոնց էր, էլ ինչ ես հիշում, Ողջունում ենք սրտակի շրջանամարտներ թանկագին, այսօր ձեզ համար կարևոր օրերից արդեն, ամեն ինչ նոր է։ հիմա որ գումարում հանում հարցնեմ լավ կասես, Ինչ։ գումարում հանում, Էսի մի հատ թափում։ 5-ին գումարած 5, 5-ին գումարած 5, 10, չեն կրկնում, արագարակ պատասխանում են, 2-ին գումարած 2, 4, 4-ին գումարած 4, 4-ին 4, 8, 5-ին գումարած 3, 5-ին գումարեն 3, 8, 8-ին գումարած 2, 10, 10-ին գումարած 2, 12, 10-ին գումարած 8, 10-ին գումարեն 8, հա, 18, հիմա ասում ենք ինչ, դու գիտես, որ նախադասությունը, որ սկսում են, ինչպես են սկսում գրել, նախադասությունից մեծատառով, մեծատառով, ահա, իսկ նախադասությունը, որ ավարտվում է, ինչ են գնում, վերջակ է, վերջակետից հետո է, գրում ենք մեծատառով, ապրես, իսկ ով է գրել հայերենի այբուբենը, Մեսրոպ Մաշտոցը, օպրես, իսկ դու գիտես, որտեղ է թաղված Մեսրոպ Մաշտոցը, Մեսրոպ Մաշտոցի գերեզմանը, որտեղ է գտնվում Մեսրոպ Մաշտոցի գերեզմանը, Օշակյան գյուղում, ապրես, Օշական գյուղում, Ապրիմ տղեն, ապրի, շատ լավն է, շատ։ Վերջը։ մոռացել ես սա, էր, հա էր, Սա դասը մոռացել եմ, բա ով պետք է կարդա, որ սովորի, հեսա մնաց մի քանի օր ու գնալու ես դպրոց, չէ, հա, պետք է լավ սովորես,
հույս կա։ Սովորեմ, որ մամաները մեր շարերը չտանի, սակը չանի, որ Պլանշետը մենք չվերցնի, հա? Ամբողջ ուշադրությունը, որ հանկարծ Պլանշետը պլանշետը չանհետանա։ չանհետանա, որ հանկարծ իրանց կամպյուտերը չանջատեն։ Այն պապա մեզ Հայ կենոր ասա մամա, ամսի 1-ին կգնա Դարի դպրոց, հիվանդություն։ ամսի 3-ին ընկեր Հարությունյանը կկանչի ծնողական ժողով։ Ու կտարապ ընկերիկի հետ, հայ։ Ամբողջ օրը խաղան, մուլտիկ նայեն, թե ով պետքա դաս սովորի չգիտեմ։ Չէ, իմ տղեն ասել է, հենց դպրոցա գնալու, վсё։ Մաման դասը, մաման իր ժամանակ սովորել է իր դասերը։ Հələ ձեր տեղն էլ պետքա սովորի մաման։ Բա Հայկոն, Հայկ, դու ինչ ես կարդում։ հովազածորի գերին են։ Այ, իմ տղեն մի հատ շատ հետաքրքիր վեպ է կարդում, Հովազածորի Ինչի գերիները։ մասին է հայ քո գիրքը։ Երեխաների մասին է, որոնք ընկել էին հովազածոր։ Ընկերության մասին է, չէ՞։ Եվ ուր ենք հասել հայ։ Շատ ունես։ Չէ, իրանք արդեն ճանապարհ են սարքում, որ տուն հասնեն։ Նկարել է օղակ, Օձիկ, օձիկ, օղակ, օրացույց, օրացույց, օթա, օթապարիկ, ինքնաթիռ։ ինքնաթիռ։ Ինքնաթիռ չէ, օթանա։ Քանի որ օիդասն է, պետք է ասես օթանավ։ Հետո Բայց այդտեղ գրած է, մերն ջան։ տատիկ, բայց դու տեսնում ես տատիկ։ Սար, այստեղ նկարել կծիկով, հետո ձոր նկարել, սար նկարել։ Տատի, էդ էլ դու կասես, ոչինչ, կկանչեն դպրոց կես ասես։ Բայց Օրին, օրին, օրին։ Լավ, տատին կգա կասի դպրոցը, որ ընկեր Հարությունյանը հարցնի, դու այդքանը կկարդաս, մնացածը տատին կգա կասի, գրավորները մաման կգրի, Ծնողական ժողովին է պապային կուղարկին։ պապին էր թող իրան կինոները նայ։ Պապին էլ թող իրա կինոները նայի, Դասավորեցինք բոլորին իրաց տեղերը։ Հայկյան, պապային ասա թողա շարի սրանք, որ սեղանը ազատվի։ արդեն սեղանին տեղ չկա թողաշարի արտղերի մեջ, Պապա, Ահա սիրելիներս, ինչպես տեսնում եք, արդեն խաղողը մաքրեցինք, տեղավորեցինք արկղերի մեջ, այժմ պետք է տանի շուկա, որպեսզի վաճառի, տեսնենք։ Ամեն ինչ արեցինք, գեղեցիկ, մաքրեցինք, տեղավորեցինք, մնում է վաճառվի։
Բարի լույս սիրելիներս, ինչպես տեսնում եք, արդեն լույսը բացվել է, երկրորդ օրն է, ամուսինս խաղողը վաճառեց եւ ասել էինք, որ մեզ համար բանջարեղեններ գնի շուկայից, որպեսզի պահածոներ պատրաստենք, քանի որ դեռ չենք հասցրել պատրաստել։ Լոլիկ ենք ուզել, սմբուկ, վարունգ, դեղց, ինչ պատահի, ինչ տեսել է շուկայում, գնել է եւ բերել է, այնպես որ պետք է հարս ու կիսուր անցնենք գործի եւ ջանասիրաբար սկսենք մեր աշխատանքը, սկսենք պահածոացնել, որպեսզի ձմռանը համեղ վայելենք։ Առաջինը վարունգը կպատրաստեմ, քանի որ ինչպես գիտեք, վարունգը պետք է թարմ պատրաստել, եթե մնում է մի քանի օր, ցմքում է, լավ խրթխրթան համեղ պահածո չի ստացվում, դրա համար եթե պատրաստում եք, ընտրեք այնպիսի վարունգներ, որ թարմ լինի, նոր հավաքած, նոր քաղած։ Պատրաստենք, ահա, դեղցը արդեն մաքրել ենք, պետք է կոմպոտ պատրաստենք, մի մասն էլ չիր կպատրաստեմ, քանի որ դեղցի չիրել այս տարի դեռ չեմ պատրաստել։ Մեզ սպասվում է ագեցած օր, այնպես որ անցնենք գործի, սկսենք պատրաստել։ Իմ ալիքում խոհարարական կա վարունգի մարինաթը, թե ինչպես եմ ես պատրաստում, կարող եք հետևել, ովքեր ցանկանում են, կարող եք պատրաստել, այս տարբերակով շատ համեղ է ստացվում, շատ խրթխրթան համեղ պահածոներ են ստացվում, ես միշտ այդպես եմ պատրաստում։ Ովքեր չգիտեն, ասեմ, որ իմ ալիքը խոհարարական կոչվում է Արևի հետ, կրկին YouTube-ում կարող եք ինձ փնտրել, գտնել, ովքեր չեն բաժանորդագրված, կարող եք բաժանորդագրվել եւ հետևել։ Ինձ կարող եք նաև գտնել իմ Facebook-յան էջերում, ես միշտ մոռանում եմ նշեմ, ասեմ, որպեսզի դուք ինձ փնտրեք ամենուր, ինձ կարող եք գտնել TikTok-ում, Instagram-ում, Facebook-ում, ինձ կարող եք գտնել համեղ խոհարարական ալիքներում, խմբերում Facebook-յան, որտեղ ես միշտ ակտիվ եմ, իմ տեսանյութերով կիսվում եմ նաև այնտեղ։ Մնացեք ինձ հետ, քանի որ սպասվում է շատ լավ օր, այսպես անցնում են գյուղի առօրյան, հատկապես ամռանը եւ աշնանը, գիտեք, մենք հայուհիներս միշտ սիրում ենք պատրաստել համեղ, որպեսզի ձմռանը համ տեսենք, վայելենք։ Այո, չգիտեմ ով ինչքան է պատրաստում, մարդիկ կան, որ շատ քիչ են պատրաստում, մենք հատկապես շատ ենք պատրաստում, քանի որ գյուղում ենք ապրում, բացի գյուղում ապրելը, մենք շատ ենք պատրաստում, ընտանիքի անդամ, մեծ ընտանիք ենք, շատ ենք օգտագործում, ամեն ինչ չենք պատրաստում, պատրաստում ենք այն, ինչ որ իմ ընտանիքի անդամները նախընտրում են, ինչ որ մենք սիրում ենք, հատկապես շատ կոմպոտներ ենք պատրաստում, մարինատներն ենք շատ պատրաստում և մի քանի տեսակ ճաշեր ենք պատրաստում, մուրաբաներ այդքան չեմ սիրում, չենք պատրաստում, հիմնականը նկարահանելու համար, որ ցանկացել էին իմ հետևորդները, ես պատրաստել եմ մի քանիսը, քանի որ երեխաներս չեն ուտում, ընդհանրապես մուրաբաներ չեն օգտագործում, մենք էլ այդպես շատ չենք օգտագործում, ընտանիքներ կան, որ շատ են սիրում, մենք այդքան չենք սիրում, ցավոք սրտի։ Ճիշտ է, համեղ պատրաստում եմ, բայց ոչ ոք չի ուտում, դրա համար էլ այլևս չեմ պատրաստում, ինչ էլ որ պատրաստում եմ քիչ, ընդամենը 1-2 բան կա ամեն ինչից, որպեսզի ուղղակի տանը լինի, ձմռանը մեկ թեյի հետ վայելենք։ Առավոտյան արթնացել ենք, անցել ենք գործի հարս ու կիսուր, հիմնականում այս մարինատները, ճաշերը ինչ պատրաստում ենք աշխատատար է, քանի որ պետք է այդ ամենը շատ լավ լվանալ, մաքրել, կտրատել, հիմնական աշխատատար գործողությունը դա է։ Եվ հետո նոր պահածոյացնել, եռացնել, այդպես, ինչպես բոլոր, գրեք դուք ինչքան եք պատրաստում, արդյոք շատ եք պատրաստում, թե քիչ, հիմնականում իմ ալիքում շատ պահածոներ կան, չրերի տարբերակները եւս կա, կարող եք հետևել, պատրաստել, մոտակա օրերս եւս մի քանի տեսանյութ կտեղադրեմ պահածոներից, հետևեք եւ պատրաստեք։
Ահա, վարունգները արդեն լցրեցի, վերջացրեցի, այժմ մի քանի բանկայել լոլիկ պետք է լցնեմ, քանի որ մենք շատ ենք սիրում լոլիկի մարինատ եւս։ Աշնան կպատրաստեմ նաև խառը մարինատներ։ Ես հիմնական շատ պատրաստում եմ խառը մարինատներ, որովհետև մեկ անգամ բացում ես ամեն ինչ այդ խառը մարինաթի մեջ կա, թե ծաղկակաղամբ, կաղամբ, վարունգ, լոլիկ, ինչ ցանկանաք։ Հիմնական վարունգները պատրաստում եմ փոքր բանկաներով, շատ մանրը չենք գնում, որովհետև ես շատ առաջ պատրաստում էինք շատ այդ մանր փոքր վարունգներով, փոքրիկ վարունգներով, հիմա միջին չափն ենք վերցնում, որովհետև շատ հարմար է թե աղցանների համար, թե հետագայում օգտագործելու համար, ինչու չէ նաև լվանալու համար, փոքրերը շատ դժվար է, քանի որ մենք շատ ենք գնում, այդքանը միայն լվանալը երկար ժամանակ է խլում։ Ահա, սա էլ այսօրվա մեր աշխատանքը, պատրաստեցինք վարունգի մարինատ, լոլիկի մարինատ, դեղցի կոմպոտ, պատրաստել եմ նաև դեղցի չիր, այսօր բավական է այսքանով կավարտենք, քանի որ շատ հոգնեցինք, հիմա գնանք նաև պատրաստենք ընթրիք, որպեսզի ընթրենք, այսօր կվերջացնենք այսքանով, իսկ վաղ առավոտյան արդեն կշարունակենք։ Ահա, ընթրիքի համար սմբուկ եմ տապակել արագ, որ կարողանամ հասցնել տան գործերի հետ, պահածոների հետ, մի քանի տեսակի, քանի որ երեխաները կեսը կարագով են սիրում, կեսը ձեթով տապակել եմ, մի մասին էլ ավելացրել եմ սխտոր և մաղադանոց, մենք այդպես ենք նախընտրում։ Բարի լույս սիրելիներս, այսօր արդեն 3-րդ օրն է, կրկին պահածոների օր, այսօր հայտարարել ենք լոլիկի օր, պատրաստելու ենք լոլիկից տարբեր տեսակի պահածոներ, ճաշ ենք պատրաստելու, ճաշի բաղադրատոմսը արդեն կա իմ ալիքում, կարող եք հետևել, ինչպես ենք պատրաստում, պետք է պատրաստենք կետչուպ, պետք է պատրաստենք լոլիկի հյութ և տոմատի մածուկ, քանի որ ամուսինս ինչպես տեսակ շատ լոլիկ է գնել, ինքը սիրում է լոլիկի հյութ, իսկ երեխաները սիրում են կետչուպ, կետչուպն էլ շատ համեղ է ստացվում, շուտով կլինի նաև կետչուպի բաղադրատոմսը իմ ալիքում, կարող եք հետևել և պատրաստել։ Նաև որոշել եմ սմբուկ խորովել, որպեսզի սառցախցիկ դնեմ, ես միշտ պատրաստում եմ գազօջախի վրա, շատ լավ է ստացվում, բայց քանի որ չեմ հասցնում այս պահածոների հետ մեկտեղ, որոշեցինք, որպեսզի մանգալի վրա խորովենք, այնուհետև նոր մաքրենք, դնենք սառցախցիկ, շատ լավ է ստացվում նաև այս տարբերակով։ Որոշեցինք տղաներին գործի դնել, սմբուկը խորովեն, նաև մեզ համար ճաշ պատրաստեն, այսինքն քյաբաբ պատրաստեմ, որպեսզի ճաշի հարցն էլ լուծենք, չզբաղվենք մենք այդ հարցով, քանի որ գիտեք, երբ զբաղվում ես պահածոներով, դա դժվար աշխատանք է, զբաղվում ես և չես հասցնում, որոշեցինք այսօր տղաները մեզ պատիվ տան, այսպես ասենք, այդ հարցն էլ թողեցինք իրենց վրա։
Ահա, տեսնում եք ինչ ախորժելի քյաբաբներ է պատրաստում ամուսինս, կարտոֆիլ պլեջ, լոլիկ, սմբուկ արդեն խորովել է եւ բուլղարական պղպել։ Հացի հարցն էլ լուծեցինք, այժմ կգնանք կճաշենք, նոր կշարունակենք մեր աշխատանքը։ Ահա, տեսեք արդեն պատրաստ է։ Բույրը տարածվել է ամենուր, վայ չուտողին։ Հիմա երեխաներին էլ կանչեմ, նախաճաշենք եւ շարունակենք մեր պահածոների աշխատանքը։ Ահա սիրելիներս, ինչպես տեսնում եք, մեր պահածոները արդեն պատրաստ են։ Մեր աշխատանքը իզուր չանցավ, արդյունքը ակնհայտ է, ստացել ենք շատ համեղ պահածոներ, ինչպես ես եմ ասում, կազմակերպել ենք լոլիկ փարթի, հարս ու կիսուր ամբողջ օրը պատրաստեցինք, տանջվեցինք, որպեսզի կարողանանք ձմռանը համեղ վայելել։ Ահա, սա էլ ես եմ մի քանի օր հետո, երբ ավարտում ենք պահածոները։ Հուսով եմ ձեզ դուր եկավ թանկագիններս։ Դուք էլ կպատրաստեք, որպեսզի ձմռանը վայելեք։ Այսպես անցավ իմ մի քանի օրը։ Կիսվեցի ձեզ հետ, եթե ձեզ դուր գա, այսուհետ կնկարահանեմ մեր առօրյան, ինչպես է անցնում։ Իհարկե ոչ կրկին պահածոներ, բավական է, մենք վերջացրեցինք այդ ամենը։ Այսօր էլ այսքանը, ցտեսություն, կհանդիպենք հաջորդ վլոգում։